Բարի, լույս իմ սիրուններ, սկսում ենք նոր վլոգ։ Մեր մոտ առավոտ շուտ է, ժամը 9:30-ը եւ այսպիսի եղանակ է մեր մոտ՝ մռայլ, անձրևային։ Ինձ թվում է անձրև չի գա։ Ամեն դեպքում օրը բացվել է Փառք Աստծո, սկսում ենք մեր վլոգը, ես բոլորիս հիանալի օր եմ մաղթում։ Աղջիկներս տնային են գրում, երեք հիշում եք, վլոգի վերջում ցույց տվեցի, որ Էրիկը դեռ լիքը տնայիններ ունի գրելու, հիմա սիրուն գրում ախելոք, չէ՞ տղես։ Մոլադեց, օպրես, շարունակի, վերջացրու, տետրակը բեր մամային ցույց տուր։ Սիրելիներս, մինչև Էրիկը իր դասերը կվերջացնի, ես խմում եմ 200 գրամ եռացրած ջուր, արդեն իսկ գոլ վիճակում, և անցնում եմ իմ տնական գործերին։ Տեսնում եք այստեղ մաղադանոս է, Սամիդ եւ Համեմ, եւ այո, ինչպես կռահեցիք, մեր սառցեխցիկի կանաչին վերջացել է։ Հիմա արդեն լվացել եմ, մանր-մանր կտրատում ենք եւ տեղափոխում ենք սառցեխցիկ։ Սիրելիներս, հիմա հաց ենք ուտում, համեցեք միասին համտեսենք։ Այսօր պատրաստել եմ շատ պարզ եղանակով բրնձով փլավ, կարաքով, աղով եւ ընդամենը ավելացրել եմ մի փոքր մաղադանոց վերջ։ Հիմա տեսեք ինչով եմ համտեսում՝ լեչվոյով կծու։ Դե ինչ, մեզ բարյախորժակ, իսկ բարի դիտում։ Հաց ուտելուց հետո ինչ ենք անում, բնականաբար լվանում ենք ամանները եւ անցնում ենք մեր գործերին։ Ամենակարևորը խոհանոցը տեղը տեղին լինի, մաքուր լինի, որովհետեւ չես կարող պատկերացնել 5 րոպե հետո ծերտուն ով կգա։ Մոլադեց, Էրիկ ջան, մոլադեց, նայք։ Էտա ես երկու տեղա ջնջում արա, բայց պետք է այդպես է լինի։ Հայ ջան, ինչ ես ուզում անես? Իգրած բլիպայի խալամ։ Դե այդ բարձերը հավաքի գետնից։ Ահա։ Հավաքի։ Արսեն մի կծի։ Արսեն մի կծի, չի կարելի։ Արսենը կծում է ու խաղում է։ Նայք, նայք, նայք։ Չի կարելի կծել գետնին։ Շուտով մենք փաթիլներ ենք սարքելու, չէ՞, Էրիկ, որպեսզի լուսամուտն են կծնենք։ Ձեդ մարոզի համար իմ տղեն լիքը նամակներ ա գրե, չէ՞։ Դա մերն գլխիդ։ Աղջիկներս, այսօրվա գնումները արագ ցույց տամ եւ անցնենք առաջ։ Ինչպես տեսակ, մանր պեչենիներա, ցկնիկ, կաթ, կաղամբ։ Պետք է հատուշիտ պատրաստենք, բորշ եփենք, մանդարին, նայեք, մածուններ, կանաչ թեյ, կրկին մածուն, սող, այստեղ տեսնում եք խնձոր, գազար, սալատ պետք է պատրաստենք, վարունգ, նույնպես սալատ ենք պատրաստելու եւ բազուկ։ Հիմա լվանում ենք, մաքրում ենք եւ տեղավորում ենք սառնարանում։ Ինչ ենք պատրաստում այսօր? Պատրաստում ենք շատ համեղ ընկույզով կեքսեր։ Ես մտածում էի մենց կեքս պատրաստեմ, հետո այսպես չգիտեմ ինչի որոշեցի, որ փոքր կեքսեր եմ պատրաստելու։ Հիմա արագ ցույց կտամ ինչ եմ անելու։ Հարգելինես, բաղադրատոմսը կթողնեմ մեկնաբանությունների բաժնում։ Ես ամեն ինչ աշկաչափով եմ անում, ուղղակի ձեր համար այսպես ամեն ինչ փորձում եմ գրամ-գրամ անել, որպեսզի եթե դուք էլ պատրաստեք, ձեր մոտ էլ ստացվի։ Հիմնականում իմ բաղադրատոմսերը բոլոր աշկաչափով են, ես այսպես չունեմ, հա, գրամ-գրամ գրած, բայց ձեր ոնց են ասում, խաթրի համար ես միշտ գրամ-գրամ եմ անում, որպեսզի ամեն ինչ ձեր մոտ տեղը տեղին ստացվի, հանկարծ ալյուրը քիչ չլինի կամ շաքարավազը շատ լինի, եթե չափաբաժինները խառնեք կամ շատ անեք կամ քիչ, հնարավոր է ձեր մոտ ոչինչ չստացվի։ Այդ իսկ պատճառով կփորձեմ գրամները գրամ-գրամ գրել մեկնաբանությունների բաժնում, որպեսզի ձեր մոտ էլ պատրաստեք ու շատ համեղ արդյունքում թխվածները ստանաք։ Հիմա ինչպես տեսակ, ավելացրեցի ընկույզ, ընկույզը հարում ենք բլենդերով, շատ մանր չլինի, նաև շատ խոշոր չլինի, որպեսզի կարողանաք այսպես զգալ։ Կրկնում եմ, չափաբաժինները կթողնեմ մեկնաբանությունների բաժնում։ Ընկույզը պատրաստ է, ինչպես տեսնում եք տեսահոլովակում, հիմա պատրաստում ենք խմորը։ Խմոր պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է 2 ձու, ամբողջական ձուն ավելացնում ենք։ Ավելացնում ենք 5 լավ ճաշի գդալ շաքարավազ, ավելացնում ենք 30 գրամ բուսայուղ և լավ հարում ենք։
Կարող եք նաև հարել սիրելիներս հարիչով, միքսերով, ինչպես որ ձեզ է հարմար։ Տեսանյութում ինչպես տեսնում եք, իմ օգնականները, իմ կողքն են, Մարիան, Արսենը, Էրիկը գնում գալիս են այսպես։ Խնդրեմ, հիմա պատրաստ է, վերցնում ենք 200 գրամ մածուն, ավելացնում ենք 1 թեյ գդալ սոդա, խառնում ենք և կրկին ավելացնում ենք մեր ձվային զանգվածին։ Այստեղ արդեն ես ափսեմ փոխում եմ, որովհետև այստեղ չեմ կարող ալյուր ավելացնել, այնպես որ դուք ավելի լավ է հարեք ձեռքի հարիչով, ես այսպես հարեցի և կարելի ասել փոշմանեցի։ Թաց զանգվածին ավելացնում ենք ընկույզը, լավ խառնում ենք և ավելացնում ենք 250 գրամ ալյուրը։ Ջեռոցը նախապես տաքացնում ենք, թխելու ենք 180 ջերմաստիճանի տակ, զգուշ կլինեք հանկարծ չվառեք։ Նայում եք խմորի խտությանը, շատ ջրի հարկավոր չէ, և ամենավերջում ավելացնում ենք վանիլը, ես վանիլը մոռացել եմ, դուք կարող եք վանիլը ավելացնել ալյուրի հետ։ Խնդրեմ, խմորը ինչպես տեսակ, շատ այսպես ջրիկ չէր, հա, պին խմոր ենք արդյունքում ստանում։ Հիմա տեղափոխում ենք կեքսի համար նախատեսված ֆորմաների մեջ և տեղափոխում ենք ջրոս, որպեսզի թխվի։ Խելու ենք 180 ջերմաստիճանի տակ, տեսնում եք արդեն թխվել է, ստուգում եք և հեռացնում եք ջեռոցից, ավելացնում եք վրան շաքարի փոշի և համտեսում։ Աղջիկներս, մեր համեղ կեքսերը արդեն պատրաստ են, խնդրեմ, ընկույզով և երեխեք շատ համեղ է ստացվում, անպայման կփորձեք և կհամոզվեք։ Եվ ասում ենք բարի ախորժակ։ Մարիային նայեք, Մարիային, Անարսեն, Էրիկին է կանչի, Էրիկին է ասագա, Մարիա, Էրիկին ասագա, իզում ենք թեյ դնենք և թեյով վայելինք։ Հաճան։ Մի անգամից պշրվում է, Արսենինը դեռ դուրս չեկած փչացավ, Մարիային էլ աթափում, կոտորում կարցի տա, կարցի, կարցի, մուրտարի, գոյնե այս առաջի պարտի անթափի, երկրորդ արդեն նորմալ դուրս գա, կեքս ենք ուտում, թե ենք խմում երեխեք ջան, աղջիկները, սիրելիներս, ես գրել եմ մի գուցե, բայց ես դժվար կարողանամ ձեզ թողնել, իմ աշխատանքս թողնել, հա։ Ինչպես բոլորդ հայտնի է, յութուբում վլոգերությունը, դա կոչվում է աշխատանք, մարդիկ գումար են վաստակում, նույնը ես, բայց ես հիմա գումար չեմ ստանում, որովհետև ստեղ ամեն ինչ սանկցիայի տակ, այ մի խոսքով, որ բանկը, որ անհրաժեշտ է, ես գնամ այդ կարտաշկավ գումարները հանեմ, այդ բանկերը ստեղ չկա, հատուկ բանկեր կա, որ հիմա կարող ես գնալ և ակտիվացնել, բայց մի բանկ գնացինք, այդ բանկի հաշվի համարով ես հայտ ուղարկեցի, որ կարանից բերևոտ անեն իմ գումարները, և գումարները սկորա, բայց գումար այդպես ինստեղ չհասավ, հա երեխեք։ Այդպես հիմա ես բնականաբար փող չեմ ստանում յութուբից, բայց ես շարունակում եմ աշխատել, որովհետև ես հատուկ նպատակը իմ փողը չի, գումարը չի, որ ես անդադ գումարը ստանամ գումար, այլ իմ կապը ձեր հետ։ Գումար լինել բնականաբար վատ չէ լինի, բայց եթե չկա, ես չեմ կարող ուղղակի, եթե գումար չեմ ստանամ, ոչինչ չանեմ, ոչ երեխեք ջան։ Երեխեք ալացում։ Շիշը ձեռից առավ։ Աղջիկներս, կլորի գումարը սկորավ, բայց ինչ անենք, պետք է աշխատենք, պետք է նկարահանենք, որովհետև
Բլոգերությունը իմ ամենասիրելի գործն է, հոբին է, աշխատանքն է, ու ես չեմ կարող ուղղակի թողնել ձեզ, 1000-2000 հետևորդ չեն, ես արդեն մեծ պատասխանատվություն եմ ուզում իմ վրա, եթե ես մի օր կամ երկու օր բլոգ չեմ տեղադրում, ես արդեն մտածում եմ, որ վերջ, ես ինձ, ոնց ասեմ, ես ինձ պատասխանատու եմ ուզում իմ արած գործի դիմաց, ես պետք ամեն ինչ ժամանակին անեմ. Հենց այնպես ոչինչ չեմ նկարահանում գցում և ուղղակի իմ ժամանակը չեմ մատնում, հա, բնականաբար ես ունեմ երկու փոքր երեխաներ, ովքեր ունեն ուշադրության կարիք և դրա հետ մեկտեղ ես համատեղում եմ YouTube-յան աշխատանքը, գրել եք Աննա ջան, չկորես, չկորես, գոնե շաբաթվա մեջ երկու անգամ վիդեո կնկարահանես, կամ եթե մարդու մտքին տեղը լինի, ամեն ինչ կարաս անես, մի ասա, որ չես հասնում, հա, չհասնելու ոչինչ չկա, այ այդ խոսքը ինձ ուժատարի, ես միշտ իմ կյանքում առաջ գնամ, եթե մարդու մտքին տեղ լինի, մարդ ամեն ինչ կարող է անել, ու այդ խոսքը ինձ չի թողնում, որ ես կոտրվեմ, հա, եթե մտքիդ կա, պետք է անես, եթե ուզես, պետք է անես, այնպես որ ես գրել եմ մի գուցե և վլոգում եմ, ասում եմ մի գուցե ես չհասցնեմ, բայց դա չի նշանակում, որ ես չեմ հասցնելու կամ ես հավերժ YouTube-ը այդ վլոգներ YouTube չեմ գցելու։ Ես ոնց կարամ ձեր հետ կապս խզել, ձեզ թողնել, ինձ մի օր որ մեկնաբանություն չի գալի, հետո ինձ հիմա օր չի, իհարկե լավ մեկնաբանություն, լավ մարդկանց կողմից, Երեխեք ջան, հեսա մեր մոտ եղանակը շատ ցուրտ էր, ասաց երեխեքին հանեմ դուրս, այդպես է չստացվեց, երեք հետ դասեր արեցինք, բավականին կարդալ գրել, ուղեղն եմ էլի աշխատացնում, անթատ իրան ասում ես գրեն գրեն գրի, որ տեսնում մորանում ա չի մորանում, բայց տեղ էլ կա, որ մորանում էլ ա թվերը, պետք ա մի քիչ շատ իր հետ սպահում, որպեսի ամեն ինչ հասցնի, հա սովոր, բնականաբար սովորի հում Գյորգին եկա։ Պապա, պապան եկա, ասում ա պապայ դնեմ, պապա կոֆե դնեմ թե չայ, կոֆե, ասում է դս խոսում, հետ է որ տույն էիս, հայտա, ինչ բալ ես, համովար Գյորգի ջան, ես որ մորքույս աղջիկն ա զանգել, ասում այն անգամ դրդուն են գնացել, առավոտից երկու դուր զերտանն էր, ասեմ ոնց եմ ես զերտան, ասպ տելևիզոր միացրած էր հետ ստացվեցը, ուսում մենակ ինչ կան վիդյոներ կար, քո վիդյոներն էր թերթում, ասում ես մենակ մեր տանը չեմ, ես բոլորի տանում ատ, ասում է մեր տանն է միացնեմ, գնում հենց տուն են գալի, ամուսից ասում այս քրոջը ձենն ա գալի, որտեղից ա գալի, ասում են որտեղից, տելևիզրից ա գալի ձենը, ասում ես բոլորի տանում ման եմ գալիս, մենակ Հայաստան չէ, Ռուսաստան, Ֆրանսիա, Գերմանիա, Ամերիկա, ես ամենուր եմ, այդպես է եղել ջան, այնպես որ ես ձեզ մենակ չեմ թողնելու, մեկ մեկ ձեր հետ կատակ եմ անում, որ կարող է վիդյո չլինի, մեկ մեկ, բնականաբար ամենով չեմ ասում, բայց ես ոնց կարամ ձեզ թողամ գնամ, կամ ես առանց ձեզ որ կարամ գնամ, ինչպես առանց ձեզ ունամ, մեկնաբանությունների գիտես, որ մի օր չի գալի, ինչ-որ մի բան, ոնց որ են կոմա գնում, հա, այդ ինձ համար շատ կարևորած են մեկնաբանությունները, ձեր խոսքերը, դուք միշտ նեղ և ուրախ պահել իմ կողքին եք եղել, ես ոնց կարամ ձեզ թողնեմ, երբեք, երբեք, ասում են մի ասա երբեք, բայց ես ասում եմ երբեք, ես միշտ դեպքեր պետք ա լինի, որ ես մի քանի օրով հարգելով այդ դեպքերը վիդեոներ չտեղադրեմ, բայց եթե ինձ խանգարող հանգամանք չկա, ես ոնց է լինի, ինչ ձև է կլինի, թեկուզ կարող ամեն օր չլինի, երկու երեք օրը մեկ լինի, բայց ես անպայման ձեզ հետ կլինեմ, Երեխեք ջան, դուք ինձ համար յուրահատուկ եք, ուրիշ եք, ուրիշ տեսակ եք, ինչ աղի Արսեն, այ մամայ, գիտես ինչի կրեվա, ինչի կրեվա, սենյակ, պապայն ասմա գնա պարկի կամ կողտը պարկյա, ասմ եք Աննա ջան, ինչի ես երասրաս ջուր խմում, ես օրվա մեջ կարելի ասել մեկ լիտր երասրաս ջուր եմ խմում, օրգանիզմս եմ մաքրում,
Մի փոքր քաշ եմ հավաքել, ինձ մի քիչ ավելորդություններ էսպես թույլ տալով եւ փորձում եմ առողջապահել։ Ուտել, բայց քիչ-քիչ եւ այն ժամերի, որ կարողանամ հետո մարսել։ Գյորգի, հեփեց։ Դրա համար երեք առավոտ շուտ սովաս փորին խմում եք 200 գրամ երաշրաշ ջուր, մի քիչ արդեն խոցած է, շատ տաք չլինի։ Եվ մարզումներ եմ անում տան պայմաններում, այնպես որ փորձում եմ առողջապահել։ Ասում են Աննա ջան, լավ խորենին ասախի չի թողնում Աննան գա էկրանների շուրջ։ Չի թողնում երեխի, որ թողեր են Աննան կգար։ Ասում ու մենք Աննան չտենք, որտեղ եթե Աննան ուտելու լիներ, մենք արդեն շուտ կերած կլինեինք, այսինքն Աննայի ծնողները կերած կլինեին, մեզ փայ չեր հասնի։ Այստեղ հարց Աննային ուտել չուտելը չի, կամ Աննան գեշա կամ սիրունա, կամ Աննան ուզում է չի ուզում, ուղղակի իր ամուսինը չի թողնում եւ ինքը հարգում է իր ամուսնու որոշումը, եւ ոչ միայն ինքը, նաեւ ես, եթե ցանկանար նկարվեմ, կնկարվեմ։ Եթե չի թողնում, մենք ոչինչ չենք կարող անել։ Կարող է մի գեղեցիկ օրգան, Աննա ջան, նկարվի, Աննան մեծ սիրով նկարվի։ Այնպես որ այստեղ ինչ որ թաքուն պահելու, չգիտեմ ինչ որ բան ստեղծելու համար չի, հա։ Երեխեք ջան, մեր համեղ սալաթը արդեն պատրաստ է, խնդրեմ։ Լիմոնի աղես գցե։ Հա։ Շատ համոզա։ Բրնձով համտեսում ենք ես ու Աննան։ Դիետիկ կերակուր է։ Ըհը, սկան ինձ բավական է, որովհետև ես շատ քիչ եմ սնվում։ Աննա, Աննա ջան։ Հա։ Մեզ բարյախորժակ, իսկ ես բարի դիտում, մի հատ համը տենամ ու ասեմ։ Երեխեք շատ համովա, ընդամենը գազարա, բազուկ, կարտոֆիլ, համայմ սամիտ պետրուշկա, լիմոնի աղ, կարմիր պերեց, սեպեղ և բուսայուղ։ Ընդիրա։ Դե ինձ սիրելին ես, ես վայել եմ իմ համեղությունը, ձեզ է բարի դիտում եմ մաղթում։ Աղջիկներ, մեր մոտ արդեն 8:10 է եւ մենք պատրաստում ենք երեկոյան նվազ կփտրենք։ Բնականաբար երեխեք, ինչու եմ այսպես անում, ծալում եմ, նոր եմ փռում, որպեսզի հավաքելու ընթացքում, եթե անհրաժեշտ է երեխային շուտ հագցնես, այլ եթե միանգամից չհարթուք ես, այսպես արդեն եթե հավաքում ես 4-4 վիճակում, ինքը արդեն հարթուած տեսք ունի։ Այդ կարիք չկա հարթուկելու, եթե արագ-արագ եք գործանում։ Ամեն դեպքում լվազ փռելուց անպայման թափ եք տալիս, մի հատ էսպես ձգում եք, որպեսզի բացվի շորերը, հագուստը, ծալում եք, հետո նոր չեք ալալում, բացում եք և փռում եք։ Այս տարբերակով սորտավորում եք շորերը, շալվարները առանձին, սվիտերները առանձին, մայգեք առանձին և էսպես։ Արդյունքում սիրուն շարքով լվազ եք փռում և շորերը ուղիղ են լինում, հավասար և ուղիղ, ահա, օրինակ այս ձմեռվա շորերը հիմա մենք ձեռքով ենք լվացել, այսինքն ձեռով եմ լվացել, մի քանի շորի համար լվազ մեքենա չեմ միացրել, ահա, լավ, այսպես թափենք տալիս, շարվարներն առանձին, մի խոսքով այսպես։ Իմ հետևորդի դես գրել էին Աննա ջան, շատ լավ տարբերակ է ծալելը, որ հավաքում ես, արդեն ոնց որ հավաքված լինի։ Այս տարբերակը ես սովորում եմ սկեսվորից։ Հատկապես շարվարները, մի հատ սենց հեկանում ենք արդեն ուղղա, այլ այդպես ճմրտված չի։ Պատրաստ է։
Ei nu te ca, la mi-a dat izarcovara, la mi-a pregătarea. Privit. În tala pe sarfă mea era fost să știu. Ira zărcă în tala pe sarfă a fost șec tesnic, că era fost ima în tala pe scuit cianu. Dar... Mie n-a avut nehezat la numa să nu mi-a zic mi-a și la... Vai, să nu era fost să le-a zis.